Եթե սա ֆիկցիա է, իրենք ինչով էին զբաղված տասնամյակներ շարունակ։ Ստատուս քվո պահելով, Դե ասում եմ, որը հետո նույնպես խաղաղություն որը էր հետո և, որը հետո վարունգի օրինակով թարս բուսնեց մեր թիկունքում, մեղմ ասած։ Ասում եմ, որ մենք մեղավոր չենք, Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն է մեղավոր, պարոն Մկրտչյան։ Նիկոլ Ներողություն, Փաշինյանի օրոք չեն իրենք կորցրել իրենք Արցախը, չեն իրենք կորցրել մեղավոր մեր են այնքանով, որ խաղաղության չեն բերել, չեն հանգեցրել։ Իրենք մեղավոր են այնքանով, որ ստատուս քվոյի պահպանումը իբրև հաղթանակ էին ներկայացնում։ Իսկ այլ Բայց իրենց տարբերակ կար։ քթի տակ, մեր քթի տակ զինվում էր Ադրբեջանը նորագույն զինտեխնիկաներով։ Զինում էր Ադրբեջանին Ռուսաստանի Դաշնությունը։ Դե հիմա ասեք, տեսնեմ, ստատուս քվոն հաղթանակ էր, ստատուս քվոն պահելը խաղաղություն էր, թե թշնամու հետ լուռ կոնսենսուսի արդյունքում հայոց բանակը թուլացնել, Հայաստանի Հանրապետության դիմադրողականությունը թուլացնել, վերջնարդյունքում Հայաստանի Հանրապետությանն ու նրա ժողովրդին մատաղ անել։